Հարև ձեզ, սիրելի հայրենագիցներ, այսօր ուրեմն 9 հունիս 2019-ն է, գտնվինք Շուշիի մեջ, ես և բարոն Կարաբեթ Թոփուզյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության երիտասարդության և սպորտի նախարար, բարոն Վաչե Հակոբյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, այստեղ էր նաև բարոն նախագահը Արմինակ Աբրահամյանը, բայց գործի պերմամբ իհարկե պետական պետքեր մեկներ։ Ուրեմն այսօր հարազատներ մենք կգտնվենք Կոնիֆա Յուրո 2019 Արցախի ֆուտբոլային մրցաշարի վերջին օրը, այնինչ որ սկսավ հունիսի 1-ին։ Մեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի պետական հավաքականը իհարկե կմասնակցի այս մրցաշարին, և այսօր հասած ենք եզրափակիչ վերջին մրցումի օրը, այսօր երեկոյան մի քանի ժամ հետո դեղի պիտի ունենա Ստեփանագերդի Ստեփան Շահումյան թաշտի վրա։ Այս առիթով իհարկե մենք բավական փորձառություն ձեռք բերենք ժողովրդի հետ շփման իմաստով, Արցախի մեջ կազմակերպված այս միջոցառման մասնակցելու իմաստով և տարբեր իհարկե իմաստներով։ Այս առիթով պատրաստած ենք մամլո հաղորդակրություն, որը լույս կտեսնեք դարձենք այսօր գիշեր կամ վաղը մրցումներեն հետո։ Հիմա միայն գուզեմ ես մի քանի դող գարտամ մեր մամլո հաղորդակրութենեն, ինձ թույլ տվեք։ Ուրեմն նախ կցանգանամ Արևմտյան Հայաստանի Հանրապետության անունով շնորհավորել Արցախի Հանրապետությունը, որ իրականացուց այս միջազգային միջոցառումը, հյուրընկալելով Կոնիֆա Յուրո 2019-ի մրցաշարը, որ տեղի ունեցավ 2019 թվի հունիսի 1-ին մինչև հունիսի 9-ը։ Արցախի Հանրապետությունը այս միջազգային միջոցառումը կազմակերպեց բարձր մակարդակով և հաջողեցավ աշխարհին ներկայացնել Արցախի հայության իսկական թիմակիցն ու ինքնությունը, որպես բնիկ, խաղաղասեր և քաղաքագիր ժողովուրդ։ Ամրակրենք ներողություն նաև, որ սույն միջոցառումով Արցախի Հանրապետությունը պատմական նախատեպմը գրանցեց հայոց արդի պատմության մեջ, հայկական պետականության մագարտակով թարնալով միջազգային ծավալի այսպիսի միջոցառումի մը առաջին կազմակերպիչը։ Հայասկի բացահայտ թշնամիներն ու բոլոր հակառակորդները, որոնք շղթականորեն արտահայտվեցան սույն միջոցառման հանդեպ, գամա թե ագամա միջազգային օրենքի խախտում կատարեցին և կշարունակեն կատարել, թե մարդկանց իրավունքներու սկզբունքներուն և թե ալ ՄԱԳ-ի ներքին կանոնակրության, նաև միջազգային օրենքի հիմնական սկզբունքներուն թեմ, առավել ևս բնիկ ժողովուրդներու հռչակագրի փոխանցագության, որուն համացայն և միացած են աշխարհի ավելի քան 144 ազգեր։ Եթե Կոնիֆան միջազգային ֆուտբոլի այն կազմակերպությունն է, որ կսպաղի ՄԱԳ-ի ոչ անդամ հետևաբար և ՖԻՖԱ-ի ոչ անդամ պետություններու ֆուտբոլային մրցույթներ կազմակերպելով, ապա այդ չի նշանակեր, որ Կոնիֆայի անդամ պետություններն ու ժողովուրդները ինչ-որ երկրորդ մակարդակի մարդիկ են և անոնց հասանելի չեն աշխարհի մարդկության վերաբերող անխդիր բոլոր իրավունքները, եթե ոչ քիչ մնալ ավելին։ Այսօր հատկապես պիտի նշեմ Արևմտյան Հայաստանն ու Արցախի Հանրապետությունը, Արցախը որպես իր հողին հազարավոր դարիներու դերն ու դիրակալը, անպեկանելի իրավունքն ունի կազմակերպելու նույն օրինակ և ավելի մեծ միջոցառումներ, իսկ Արևմտյան Հայաստանը, որու բնիկ հայությունը միջազգային օրենքով հաստատված քրավյալ երկրիմը ժողովուրդի կարգավիճակն ունի, ան իրավունք ունի ոչ միայն լիարժեք մասնակցելու, այլ նաև դառնալու մրցույթի առաջնադարը։ Հարգելիներ, ուրեմն Արցախի և Արևմտյան Հայաստանի համար շատ մեծ կարևորություն ունի այս միջոցառումը։ Նախ, քանի որ կկազմակերպվի Արցախի Հանրապետության ներս, Արցախը այս ձևով ցանկացողը ցանկանա, չցանկացողը չցանկանա, այստեղ կարդահայտ է իր պետականությունը և իր իրավունքները միջազգային ընտանիքի մաս կազմելու։
Ուրեմն, ֆուտբոլը ինչ որ ինչպես գիտենք, մարմնամարզական այն կորձունեությունն է, այն ոլորտն է, որ աշխարի վրա միլիարդավոր մարդկանց հետաքրքրության կենտրոնը դարձած է երկար ժամանակները ի վեր։ Ուրեմն այսօր կոնիֆայի գազմագերբողը FIFA-ի է, թե այլ գազմագերբություն է, նշանակություն չունի, կարևորը կան բազմաթիվ պետություններ, չկրանցված մագի մեջ, հետո ինչ, պետություն են, այսինքն գադարած, գա ժողովուրդ, եւ այդ ժողովուրդը վերջիվերջո մարդ է, ունի իր իրավունքները եւ ունի իր երազանքները եւ իր ցկտումները։ Ուրեմն Արցախի համար շատ կարևոր է նման ճանաչումներ եւ մամլո միջոցով տարածվել Արցախի մասին լուրերը, եւ ադամ նշենք, որ Արցախը շատ հաջող գերբով գազմագերբեց այս միջոցառումը, թե իր մարզական բաժնով եւ թե այլ մշակութային ու pedagogական բոլոր առումներով։ Իսկ Արևմտյան Հայաստանի համար նաեւ նշանակություն ունի, քանի որ Արևմտյան Հայաստանի ընդհանրապես իրավունքներու մասին կամ քոյության, թե Արևմտյան Հայաստանը դակավին ինչ որ արձարձվելիք նյութ է, թե չէ, ընդհանրապես ժխտականություն գդիրե, անարդար ժխտականություն գդիրե աշխարի քաղաքական եւ այլ դաշտերու վրա, այս ձևով Արևմտյան Հայաստանի հայությունը գուկա հիշեցնելու աշխարին եւ փաստելու կորձով եւ ոչ թե խոսքով, որ Արևմտյան Հայաստանը քոյություն ունի, ժողովուրդը քոյություն ունի եւ այդ ժողովուրդը կգրնա գազմագերվիր եւ կգրնա նույնիսկ ֆուտբոլի հավաքական ունենալ։ Ֆուտբոլի հավաքականներ բահելը հարազատներ հեշտ կորձ չէ։ Մանավանդ Արևմտյան Հայաստանի Հանրապետության համար, որ մենք այսօր ժամանակավորապես կորսնցած ենք մեր հողերը, մեր հայրենիքը գտնվի ըստ միջազգային օրենքի, գտնվի բռնակրաբման վիճակի մեջ, ուրեմն մեր հայությունը տարածված է աշխարհով մեկ, նման հավաքականը մենք ունենալու, գազմելու, գազմագերբելու, մարզելու եւ պատրաստելու համար կրնակ պատկերացնել, թե ինչ ահրելի pedagogական աշխատանքի գարիկը գա։ Ցավոք սրդի մեր խաղացողները 6-7 դարբեր երկրներ է եւ չունին այդ հնարավորությունը, որ ամեն օր, ամեն շաբաթ կոնեմեմը հավաքվին եւ միասին մարզվին։ Ուրեմն անոնք կհավաքվին 15 օր առաջ, այսպիսի նման միջոցառում եմը, միասին կմարզվին եւ ինչպես տեսակ կհասնեն եզրափակիչ մրցումին։ Սա ինչ կնշանակի, երբ որ մարզական, դառնական այդ պայմանները բացակայ են, ուրեմն ինչն է գտողնե, որ մեր Արևմտյան Հայաստանի երիտասարդները այս կամ վճռականությամբ հասնին եզրափակիչ մրցումին, իրենց կհավաքե եւ կմիավորե միայն այդ իրենց հավատքը Արևմտյան Հայաստանի անունը վար բահելու եւ իրավունքները միշտ մարդկության հիշողության մեջ պահելու, այդ իրենց պատասխանատվությունը, հանցնարությունն է, որ իրենց կուտա այդ դարբերությունը, այսինքն միասին չեն գրնար իրենք ամբողջ տարին մարզվել, բայց 15 օր հավաքվելով արդեն գգուտակեն այդ ներուժը, որու համար, այսինքն որ իրենց պատրաստ գտարցնի ճաշի մեջ մղելու նման մրցումներ։ Ուրեմն սա նաև ցույց կտա Արևմտյան Հայաստանի pedagogական գարույցներուն լրջագույն սուսիկ-պուսիկ աշխատանքները համեստորեն առանց բարձրացայնելու, եւ արդեն մենք հայության արժեք գտնենք արդյունքներ։ Այո, այսօր սպորտի մարզի մեջ ցույց կտանք կորձնական արդյունքներ, բայց զուգահեռ մենք աշխատենք կրթության, մշակույթի, քաղաքական, իրավական եւ այլ բոլոր ոլորտներում մեջ։ Մինչև այսօր այսպես կոչված եզրույթ մտար Հայաստան, Արցախ, Սպյուռք, այդ Սպյուռք բառը, որ դարձած էր որպես փոխարինող Արևմտյան Հայաստանի հայության, Սպյուռքը վիճակ է, Սպյուռքը դեղ է, որտեղ ապավինեցավ հայությունը, Արևմտյան Հայաստանի հայությունը, Սպյուռքը ինքնություն չէ, այսօր Սպյուռքը չէ, որ ֆինալը պիտի խաղա, Արևմտյան Հայաստանն է, որ պիտի խաղա ֆինալը։ Սպյուռք բառը ժամանակավոր էր, պետք չէ թարնա իրականության, պետք չէ թարնա վերջնական կատարված իրականության։ Արևմտյան Հայաստանի հայությունը ունի իր ինքնությունը, ունի իր անունը,
անունը արևմտյան Հայաստանի հայերն է։ Բարակրյալ կամ նույնիսկ մինչև այսօր Կրավյալ հողերու վրա ապրող հայությունը։ Սպիրտ զերո մենք չենք գրնար գրճատել և նսեմացնել, մի քիչ վիրավորական է, նաև մենք խնդրենք, որ մեր հարազատները ասկեցանտին նկատի առնեն։ Գա Հայաստան, Արցախ և գա Արևմտյան Հայաստան, Արևմտյան Հայաստանի հայությունը։ Ուրեմն, հարազատներ, միջեր գարենք մենք, ուրախ ենք, որ հասած ենք այս փուլին, այսօր երկու ժամ հետո գդերթանք թաշտ և ներկա գտնվինք եզրափակիչ մրցույթին, հուսանք, որ մենք լավ ձևով կներկայանանք մեր ժողովրդին առջև, և ովքեր մինչև հիմա Արևմտյան Հայաստանի մասին ինչ-որ երազանք է, ֆանտեզի է, արկածախնդրություն ասան գսեին, կցանկանանք, որ մի քիչ վերադեսության ենթարկեն իրենց մոտեցումը, ոչ միայն ֆուտբոլի պահով իհարկե, ընդհանրապես մեր ասկային բոլոր իրավունքները վերականգնելու իմաստով։ Մենք եթե դեռ չգանքնենք մեր իրավունքներում, ոչ ոք է ոչինչ մենք չենք բռնար սպասել։ Մենք դրամատրված ենք և գհրավիրենք մեր ողջ ժողովուրդը նույն դրամատրությամբ մեր հետ աջակցի մեր այս աշխատանքներում։ Եթե հարցումներ կա, խնդրեմ։ Հարցնող եմ ձեզ, որքանով է կարևորում այն փաստը, որ խաղերն անցկացվում են հենց Արցախում։ Շատ մեծ կարևորություն ունի, եւ ասի ես դղոց արդեսի երեկվա արջերովա մրցում են առաջ։ Ասի դուք պախտավոր եք, որ գխաղաք հայկական հողի վրա, Արցախը հայկական հող է, և այդ հողի արժեքը միան մենք գիտենք, այդ հողեն մենք ստանանք այնինչ, որ պետք է ոգևորվելու և ինչ-որ մեր աշխատանքը գադարելու ուժը։ Ասի ոյվ է բահ, որ եթե դգարս կա, թույլս կա, կամ ինչ-որ հուսահատ, այդպիսի բահեր գլան մրցույթներու ադեն, միշտ սկացեք, որ դուք հայկական հողի վրա եք։ Շնորհակալություն կհայտնենք Արցախին, որ մեզ դվավ այդ հնարավորությունը, և այս հողի վրա մենք անգարելի է, որ իմ համոզումով անգարելի է, որ վնասներով հասնենք։ Շնորհակալություն։ Այսօր եզրափակիչն է և Արևմտյան Հայաստանի հավաքականը հանդես է գալու, ինչպիսին են սպասելիքները հենց թմից։ Ես հարցումը կփոխանցեմ սպորտի նախարարին, պարոն Գարաբեր Տողոսյանին։ Նախ եւ առաջ ես ցանկանում եմ մեր ազգային հավաքականին հարտանանք, սպասելիքները շատ են, անպայման մեզ պետք է հարտարանք, որ մենք ուրախացնենք մեր ժողովրդին։ Շնորհակալություն, մաղթում ենք հաջողություններ, ինչպես նաև հաղթանակ։ Հաղթանակ, հաղթանակ, միայն հաղթանակ, հետո կմտածենք աշխարհի առաջնության մասին։ Շնորհակալություն։ Երբ որ նոր հասանք Արցախ, մեզ դիմավորեցին իհարկե Արցախի մեր հարազատ հայերը պաշտոնական ձևով, այնտեղ ես այդպես հայտարարություն էր, որ եկած ենք հաղթելու դրամատրության, և իրոք մենք այսինքն պատրաստված ենք այդ հաղթանակին, մեզ համար անակնկալ էր առաջին մրցումը, դղոց համար էլ, ֆուտբոլիստներուն համար էլ անակնկալ էր, բայց միշտ, ինչպես գիտեք, սպորտի մեջ կպատահեն այդպիսի բաներ։ Մենք լրիվ դրամատրված ենք հաղթանակը հաղթանակով վերադառնալու, ու մեզ համար ոչ մի տարբերություն պիտի ըներ, եթե Արևմտյան Հայաստանը հաղթեր կամ Արցախը։ Էի այդպես հիմա եկավ, որ Արևմտյան Հայաստանը այդ պատասխանատվությունը պիտի վերցնի։ Բոլորս խաղերի ընթացքում ականատես եղանք, որ Արցախի ժողովուրդը ձեզ մեծ ջերմությամբ է դիմավորում, ինչ կասեք այդ մասին։ Սկանչելի սկացում է, սկանչելի, հենց մեր հասած պահեն արդեն մենք սկացինք այդ գարոդը և սերը, Արցախի մեր հարազատ հայությունը, որ մեզ այդ գարոդով և սերով դիմավորեց, ոչ միան այդպես, փողոցներով, որ մեր ինքնաշարժը կանցնի, արդեն ժողովուրդը իմանալով, որ սա Արևմտյան Հայաստանի խումբն է, արդեն կգանքնեին երեխաներով, գիներով, մարդկանց, մարդկիկով միասին կողջունեին մեզ։ Ամենապանը սկալին և սկանչելին թաշտի մեջ, երբ ողջ թաշտը Հայաստան, Հայաստան գսե, Արևմտյան Հայաստան, Արևմտյան Հայաստան, ամբողջ իրենց ուժով, ամենապարծր ձայնով, արդեն այդտեղ բարեր չկան
բացադրելու։ Սա է, սա է իրականությունը, սա շոշափելի իրականություն, այստեղ ֆիկտիվ կամ վիրտուալ ոչինչ չկա։ Այստեղ մենք գործ ունենք իրականության հետ։ Ժողովուրդը ինքն է դերը իր հողին, իր ազգին, իր ավագային։ Եվ մեր մոտ ոչ մի տարբերություն կա։ Հայասկը հայասկ է։ Ունենք տարբեր կարգավիճակներ այսօր պատմության բերմամբ, յուրաքանչյուրը իր լուծելու ձևը ունի։ Մենք շատ երախտապարտ ենք Արցախի ժողովրդին և կհայտնենք մեր սերը, մեր գարկին, մեր սերը և գարուդը իրենց հանդեպ։ Շնորհակալ եմ։